Եթե փորձելու լինենք գնահատել նախորդ հանրահավաքից անցած շուրջ երամսյա ժամանակահատվածը, ապա հազիվ թե այն կարելի է բուրն իրադարձություններով հարուստ շրջան համարել։ Բայց միաժամանակ սխալ կլինի նաև դա անդորի կամ դաթարի շրջան դիտել։ Եթե հաշվի առնենք Հայաստանի ներքին կյանքում ընթացող խորքային երևույթները, ես նկատի ունեմ սոցիալական բողոքի և քաղաքացիական ակտիվության այն ուշագրավ դրսևորումները, որոնց ականատեսնենք այս ժամանակահատվածում։ Դրանց առիթը մանր գործարարության և անապահով սոցիալական խավերի դեմ իշխանությունների ձեռնարկած հերթական չարաբաստիկ ոտնձգություններն են։ Խոսքը վերաբերում է Երևանի փողոցներում բացօթյա առևտրի արգելմանը, ներմուծվող ապրանքների փոխադրավարձ մակսավճարների կրկնակի բարձրացմանը, սոցիալական կենսաթոշակներ բաժանող տեսուչների ինստիտուտի վերացմանը, ավտոմեքենաների պարտադիր ապահովագրմանը և Հայաստանի տարածքում վրացական համարանիշներով մեքենաների երթևեկության սահմանափակմանը։ Հասկանալի է, որ այդ միջոցառումների արդյունքում տասնյակ հազարավոր ընտանիքներ, սա չափազանցություն չէ, միայն վրացական համարանիշներով ավտոմեքենաների թիվը 40 հազարից ավելի է, տասնյակ հազարավոր ընտանիքներ զրկվելու են եկամտի աղբյուրից և ստիպված բռնելու են արտագաղթի ճամփան, իսկ մյուս կողմից կրկին շահելու են մոնոպոլիաները և էլ ավելի աճելու են լայն սպառման ապրանքների գները։ Սա սահման չունի, չսպասեք, որ ապրանքների որևէ էժանացում է լինելու, հիշեք, վերջին 10 տարում ինչ ապրանք է թանկացել, որից հետո նրա գինը իջել է։ Այդպիսի բան չկա, այդպիսի բան չկա և գոյություն չունի, ու սա անվերջ է շարունակվելու։ Ուստի միանգամայն բնական է, երկրով մեկ ծավալված բողոքի ու դժգոհության այն թեկուզ փոքր, բայց չափազանց տպավորիչ ալիքը, որ վերջին շաբաթների ընթացքում զգալիորեն մեծացրել է արդեն վաղուց ի վեր Հայաստանում գոյություն ունեցող սոցիալական լարվածությունը և որի վկայությունը այս մարդաշատ հանրահավաքն է։ Բողոքի նմանատիպ ցույցեր տեղի են ունեցել նաև անցյալում, կապված մասնավորապես Բուզանդի փողոցի բնակիչների տեղահանման, պարզեցված հարկի մասին օրենքի փոփոխության, տոնավաճառներում ՀԴՄ-ների տեղադրման, ոսկու շուկայում ծագած խնդիրների, տաքսու վարորդների իրավունքների ոտնահարման հետ և այլն։ Ցավոք պետք է նշել, որ սոցիալական դժգոհության բոլոր այդ արտահայտություններն էլ եղել են տարերային, իրարից անջատ, չհանգեցնելով աշխատավորների համերաշխության լուրջ դրսևորումների, մասնավորապես արհեստակցական միությունների ձևավորման, ինչպես ժողովուրդ էր ասում, պրոֆ միությունների ձևավորման։ Դրա պատճառը, սակայն, պետք է փնտրել ոչ այնքան նրանց անփորձության ու մասնատվածության, որքան անկախ դատարանների բացակայության մեջ, որովհետև չի կարող լինել ուժեղ արհեստակցական շարժում, եթե չկա անկախ դատարան։ Բողոքի տարերային ցույցերի կազմակերպիչներին ու մասնակիցներին խանգարել է նաև այն, որ նրանք համառորեն խուսափել են քաղաքականացնել խնդիրը, կարծելով, թե այդ կերպ ավելի հեշտությամբ կհասնեն իրենց ոտնահարված իրավունքների վերականգմանը։ Սա ցավալի մոլորություն է,
որովհետև գաղտնիք չէ, որ ցանկացած սոցիալական շարժում վերջի վերջո վերածվում է քաղաքական գործոնի, որը ժողովրդավարական երկրներում դրսևորվում է ընտրությունների արդյունքների, իսկ բռնապետական երկրներում հեղափոխությունների տեսքով։ Ինչևէ, սոցիալական շարժման նշված թուլությունները հմտորեն օգտագործելու շնորհիվ իշխանություններին հաջողվել է մեր չնչին զիջումների, մեր բողոքավորների մի մասի պահանջները բավարարելու, մեր թել ակտիվիստներից ոմանց ահաբեկելու միջոցով առանձին մարել դժգոհությունների մինչ այժմ ծագած գրեթե բոլոր ալիքները։ Դրանով հանդերձ ամենևին չպետք է թերագնահատել, թե կուզ առայժմ անարդյունավետ թվացող, թե կուզ տարերային, թե կուզ մասնատված բողոքի այդ ալիքների արժեքը։ Դա քաղաքացիական հասարակության ձևավորման այն անհրաժեշտ դպրոցն է, որը կամա թե ակամա հարկադրված է անցնել ցանկացած ժողովուրդ։ Դրանց շնորհիվ է, որ երկրի քաղաքական կյանքին աստիճանաբար մասնակից են դառնում հասարակության նորանոր շերտեր, այնպես որ չպետք է հուսալքվել ու կարծել, որ եթե իշխանությունների մինչ այժմ հաջողվել է այս կամ այն կերպ չեզոքացնել ժողովրդի սոցիալական դժգոհությունների արտահայտությունները, այսուհետև էլ դա նրանց կհաջողվի։ Բողոքի մերթնդմեծ ծագող ալիքները այն կաթիլներն են, որոնցով մի օր լցվելու է ժողովրդի համբերության բաժակը, ինչի դեմ իշխանությունը անզոր է գտնվելու։ Նույնիսկ այսօր էլ իշխանությունները ամենազոր ու ամենակարող չեն, ինչի ապացույցն է այն, որ նրանք հասարակական կարծիքի ճնշման տակ բազմիցս ստիպված են եղել փոխել իրենց մտադրությունները և ընդառաջել ժողովրդի տարբեր խավերի, մամուլի, իրավապաշտպան կազմակերպությունների պահանջներին։ Հիշենք, թե կուզ պարզեցված հարկի մասին օրենքի վերացումից հրաժարվելու Խալաֆյանի, Սադիստ Սպայի, մանկապիղծ ուսմասվարի գործերը կոծկել չկարողանալու, կինո Մոսկվայի ամառային դահլիճի քանդման որոշումը կասեցնելու փաստերը, սրանք արտաքուստ մանր հաջողություններ կարող են թվալ, բայց ներքուստ քաղաքացիական հասարակության հասունացման հսկայական լիցք են պարունակում։ Սոցիալական բողոքի անցյալի ալիքներից ավելի հուշկու և վճռական են թվում դրա այսօրվա դրսևորումները՝ փողոցային առևտրի արգելման, ներմուծվող ապրանքների մաքսավճարների բարձրացման և վրացական համարանիշներով մեքենաների խնդրի հետ կապված ցույցերը։ Դա բացատրվում է նախ նրանով, որ նշված չարաբաստիկ միջոցառումները անհամեմատ ավելի շատ մարդկանց շահեր են շոշափում, և երկրորդ այն հանգամանքով, որ երկիրն այսօր գտնվում է սոցիալ-տնտեսական շատ ավելի վատթար վիճակում, քան 2-3 տարի առաջ։ Դրանով հանդերձ այս ցույցերի հաջողությունը ինչպես անցյալում կախված է նրանից, թե դրանց կազմակերպիչները որքանով են պատրաստ դուրս գալ սոցիալական պահանջների նեղ շրջանակից և քաղաքականացնել խնդիրը, գիտակցելով վերջապես, որ քանի դեռ ներկա իշխանությունները ասպարեզի չեն հեռացել, Հայաստանում ոչ մի դրական փոփոխություն չի կարող տեղի ունենալ։ Ընդհակառակը, վիճակը գնալով ավելի վատթարանալու է, որովհետև վարչախումբը ժողովրդի իսպար թշվառացման գնով անվերջ հարստանալու իր գիշատիչ քաղաքականությունից հրաժարվելու որևէ մտադրություն չունի։ Այսպես շարունակվելու դեպքում մանր ու միջին գործարարության դասը, որպես այդպիսին, պարզապես վերանալու է, և երկրի ողջ հարստությունը հայտնվելու է ավազակաբարով բարձրագույն պետական պաշտոնյաների ու մի քանի տասնյակ մոնոպոլիստների ձեռքում, ինչի անխուսափելի հետևանքն է լինելու Հայաստանի ու Ղարաբաղի լիակատար մարդաթափումը։ Հայ ազգային կոնգրեսը ամենայն պատասխանատվությամբ հայտարարել է, որ պատրաստ է թե իրավական, թե խորհրդատվական
Եվ թե կազմակերպական աջակցություն ցուցաբերել արդարացի պահանջների վրա հիմնված քաղաքացիական բոլոր նախաձեռնություններին եւ կախված դրանց պատասխանատուների դրական արձագանքից անմիջապես լծվել այդ գործին։ Ես ամենևին չեմ կասկածում, որ համաժողովրդական խաղաղ ցույցերի միջոցով ատելի բռնապետական ռեժիմներից ազատվելու Կիրգիզստանում, Թունիսում, Եգիպտոսում, Ալժիրում, Եմենում եւ այլուր սկիզբ առած ու ներկայումս ընթացող շքահանդեսը վաղ թե ուշ հասնելու է նաեւ մեզ, որովհետև մեր ժողովրդի վիճակը ավելի բարվոք չէ, քան այդ երկրների ժողովուրդների վիճակը, իսկ Հայաստանի վարչախումբն էլ պակաս բռնապետական ու ատելի չէ, քան այդ երկրների վարչախմբերը։ Թեև հայ ազգային կոնգրեսին միշտ էլ կաշկանդել ու լուրջ մտավախություն է պատճառել Հայաստանի ներքին ցնցումների պարագայում Ադրբեջանի կողմից Ղարաբաղյան պատերազմի վերսկսման վտանգը, բայց հուսահատության եզրին հասցված ժողովուրդը այլևս կորցնելու բան չունենալով մի օր կարող է կոպիտ ասած թքել թե կոնգրեսի կարծիքի եւ թե նույնիսկ Ղարաբաղի վրա։ Իշխանությունները չեն կարող անվերջ շահարկել Ղարաբաղի հարցը եւ Հայաստանի ներքին խնդիրների լուծումը հավերժ ստորադասել դրան։ Չպետք է անտեսել նաև այն էական հանգամանքը, որ Կիրգիզստանի, Թունիսի եւ Եգիպտոսի իրադարձությունները ոչ թե հրահարված կամ կազմակերպված էին ընդդիմադիր ուժերի կողմից, այլ հետևանք էին տարերային սոցիալական դժգոհությունների, որոնք կար ժամանակի ընթացքում վերածվեցին անկասելի քաղաքական ըմբոստության։ Եթե իշխանությունները ճիշտ եզրակացություններ չանեն այդ ուսանելի իրադարձություններից, ապա վաղ թե ուշ նույնը տեղի է ունենալու նաև Հայաստանում։ Ինչի ողջ պատասխանատվությունը ընկնելու է Սերժ Սարգսյանի ու նրա ղեկավարած ավազակապետական վարչախմբի վրա։ Անցանկալի զարգացումներից խուսափելու միակ միջոցն ըստ այդմ արտահերթ նախագահական եւ խորհրդարանական ընտրություններն են, որոնք արդեն, ես խնդրում եմ ուշադրություն դարձնել, որոնք արդեն քաղաքական անհրաժեշտությունից առավել վերածվել են ազգի ու պետության գոյության խնդրի։ Իրավիճակը արմատապես վերափոխելուն ուղված կոնկրետ գործեր ձեռնարկելու փոխարեն վարչախումբը իրեն հանգստացնում է Հայաստանում սոցիալական բունտ չի լինի հանգերքով։ Սակայն ի դժբախտություն այդպես կարծողների, Մուբարակն էլ, Բենալին էլ այդպես էին կարծում, սակայն ի դժբախտություն այդպես կարծողների, սոցիալական բունտ կոչվածը, ինչպես ասում են, գեշ խասյաթ ունի։ Այն տեսանելի է դառնում միայն տեղի ունենալուց հետո։ Սոցիալական պայթյունի օրը ըստ այդմ նույնքան ծածուկ ու անակնկալ է, որքան ահեղ դատաստանի օրը։ Իսկ Սերժ Սարգսյանի մուբարակացումը ընդամենը ժամանակի հարց է։